Շնորհակ ես միացրած չի։ Ա, Հագերի գործընկերներ, խնդրում եմ լրություն պահպանել դահլիճում։ Համեցեք։ Իմ ժամանակը կարող է վերականգնեք։ Ո՞ ժամանակը վերականգնեք։ Շնորհակալություն։ Տեսեք, կարևոր հարց ենք քննարկում եւ բնականաբար նորից գրեթե նույն մոտեցումն է։ Այսինքն հիմնավորումների ըստ էության մանիպուլյացիա կա եւ այսպես ողջ գիտելիքը գործադրելով եւ այլն, ու հատկապես խոսքս պարոն Բաբկեն Թունյանին է վերաբերվում, ես օրինակ լավ չհասկացա, այսինքն նպատակից բխող ինչ-որ վիճակագրություն է բերվում։ Նաև լավ չեմ հասկանում, ինչ է նշանակում վիճակագրությունը պիտի բերեն այն մարմինները, ովքեր վարում են։ Կարող է վաղանկարծ օրենք ընդունեք, որ պաշտոնական վիճակագրությունից իրավունք չունենանք հղումներ անել կամ վերլուծություններ անել։ Հաջորդը նաև չհասկացա, պարոն Ֆիդանյան, կուզենամ արձագանքեք այս նաև հարցադրման հնարավորություն չեղավ տալու։ Դուք որպես լիազոր մարմին այդ գնահատականը դուք է չունեք։ Մենք ազգային ժողովի պատգամավորներ ենք եւ չենք կարող օբյեկտիվորեն այդ շատ կարևոր նուրբ ոլորտում այդ գնահատումներ ունենանք։ Բա փորձարկվող ծրագիր է, կարևոր ծրագիր է, սոցիալական շատ կարևոր հետևանքներ է ունենում, բազմահազար քաղաքացիներ կորցնում են այդ իրավունքը նաև իրենց կայուն եկամուտը, որովհետև տաքսի վարողները, առաքիչները եւ այլն ամենատարբեր պատճառներով, որ ըստ էության մեծ հետևանքներ չունի երթևեկության համար, այդ ամեն ինչը կորցնում են։ Հիմա այսքան քննարկում ենք, բայց դուք գնահատական չունեք, չեք հնչեք դուք թվեր եք ասում, այդ թվերը ավտոները ավելացել են, կորոնա համավարակ, չգիտեմ ինչ, Կամերոն, Զամբիա, դրանք մեզ բան չեն ասում, դուք ձեր պրոֆեսիոնալ գնահատականը բերեք, հստակ նպատակ է դրված օրենքում, համակարգը կիրառվում է, արդեն 1 տարի անցել է, մի բան էլ ավել, բերեք ձեր գնահատականը եւ փարատեք այն մտահոգությունը, որ ասենք օրինակ, այս համակարգը խնդիրներ առաջացնում է, դրված խնդիր չի լուծում։ Ես ունեմ այդ մտահոգությունը։ Օրինակ բերեմ, ընդամենը մի 20 օր առաջ կայանելու համար, մի քանի րոպե կայանելու համար, իմ կարծիքով օբյեկտիվ, սխալ տեղում կայանելու համար, ինձանից 05 միավոր վերցրել են։ Նաև 5000 դրամ, հիմա տեսեք, ես ամեն օր տենց մեքենայով չեմ վարում եւ այլն, բայց պատկերացրեք նույն այդ տաքսի վարողները, ինչքան են ստիփած լինում, որ կայանեն, սխալ տեղ կայանեն եւ օրվա մեջ կարողա 9 միավորը դուք իրա հանեք, հաջորդ օրվանից երեխեքին սոված թողեք։ Ես սրում եմ խնդիրը, որպեսզի դուք պատկերացնեք, որ էս տենց գեղեցիկ նպատակներ հնչեցնելով մենակ դրական է չի։ Նաև կա հետևանք, սոցիալական, այլ հետևանքներ ա ունենում։ Դրա համար եկեք ստեղ փարատեք, թե չէ թվեր ասելով, մենակ թվեր հնչեցնելով, ես էլ եմ թիվ ասում, դուք էլ եք ասում, բայց դուք եկեք մի հատ գնահատեք եւ հիմնավորեք, եւ այդ մեթոդը, որ պարոն Թունյանը առաջարկում է, այդ մեթոդը դուք պետք է իրականացրած լինեիք, բերեիք այստեղ գնահատում, ոչ թե վիճակագրություն։ Շնորհակալություն։